Parirgun. Yere koren mayreru donune. Yere koren mer mayrere uralı lananunk, astenagan te antenagan aşkarnerun meç, gverişetsinen mezi irenz arantskayin terere, mer gyankerun, sırderun u hişoğutyan meç. Նույնիսկ Հիսուս Քրիստոս, երբ աշխարհ եկավ, մայր մուներ, ամենեն անարատը, Մարիամ Աստվածածինը, որպես զինք հղացող ու իր մարդկային փորձառության աղբյուր. Անգես հնավ, անոր կրգին մեջ մեծավ ու հասակ արավ, անոր ներգայության ապրեցավ, հնազանդեցավ ու իր առաքելությունը իրակորձեց. Բոլորս անխդիր մայրեր ունեցած ենք կամ ունինք. Ադիգա մարդկային լալու նախապայմաններեն մեկն է՝ մայր ունենալ. Եվ այս իրողությունը մեզ գմիացն է։ Բոլոր մայրերուն դոնը շնորհավոր։ Մայրս Երիսապետ Գրբոյան Նոխուդյան Աստվածավախ ու աղոթող գին մներ։ Բնավորությամբ խաղաղասեր, մարդամոտ ու հաշտարար էր։ Զայն գործընծուցինք 2012-ի հունվարին։ Անոր գյանքի վերջին հանգրվանը թժնդակ էր ամբողջ ընտանիքիս համար։ Գհավադամ, որ հրաշքով աճողեցա Մոնտրեալեն Բեյրութ հասնել, զինքը տեսնել և քանի մ օրեր հետ անցնել հիվանդանոցին մեջ։ Այսօրվան պես կհիշեմ. Գիրագի երեգոմն է, առանցին ենք։ Նախորդ գիշերը անցուցած է դիտելով վավերագրական ֆիլմը «Հայոց ցեղասպանության» նվիրված։ Դագավին գերեվագայեմ, թե որ կան մութ բահեր անցուցած պետք է լա այդ գիշեր։ Սուրջի սիրահարը լալով, գուզե կավատ մը խմել։ Սրջարանը կոց է։ Թշպախ տապար գարելի չլար իր պապակը իրագանացնել։ Հագարակ այն իրողության, թե բժիշկներն ու մանավանդ հիվանդաբահմը զգուշացուցած է անոր առողջական վիճակի շատ վտանգավոր ըլլալուն, չեմ հանդգնիր մտածել անխուսափելիին մասին։ Երգար բահմը անուշ անուշ գշաղագրադենք։ Հանգարց չեմ հասկնար, թե ինչ կլա։ Տակնապ մը գսկսի պատկերանալ աչկերուս առջև։ Մորս լեզուն գսկսի ձանրանալ ու գհաչողի վերջին երկու փարեր արդասանել, առաջ որ հիվանդաբահներն ու պուշկույրերը զիս սենյագեն թուրս հրավիրեն։ Այդ փարերը, թե իր հիշադակը վար գբահեն իմ սրդիս մեջ, և թե խրախույսի ու հույսի փարոս դարձած են այսօր։ Մահակունի դարվելի առաջ, ինձի ուղված վերջին խոսքերն են։ Մի վախնար։ Հայ մայրը, մահվան թեմ հանդիման, դագահին գմդահոգվի, թե իր ճգնաժամը ինչպես պիտի աստե իր զավգին վրա, և ըստ այնմ իր վերջին պատվերը կուտա։ Ուզեցի ցեզի պատմել յանքիս այս տրվակը, որովհետև շատերս նույնանման գացության մեջ ենք այսօր։ Գթիմակրավենք համաճարակմը, որ մանավանդ մեր դարեց ծնողները, սիրելիներն ու բարեկամները գապշտագե մեզ մե։ Մեզ գստիբե թեմ արդեմ գանքնելու մահվան խավարին, մանավանդ մեր վախերուն։ Հանգարձ մեր շինած բոլոր հույսերը գքանթվին։ Կիդարվեստի, տեխնոլոգիի մեր նվաճումները
դագավին պատասխան չունին այս կացության։ Այլևս գարչելի ապահովություն չէ մնացած։ Գործընծուծած ենք ամեն հենարան։ Քորքը մեր ոտքերուն դագեն քաշված է։ Մեզ բաշարած է անապահովություն ու վախ։ Ինչ կմնա մեզի։ Մի վախնար։ Մորս այս վերջին խոսքը գպխի անպայմանական սերը։ Սերմը, որ մահվան առջև իսկ չընգրգիր փաշխվել է, և որ ամեն վախ գպարադ է։ Փող առնված սերմը, անգևոր սիրո աղբյուրն է։ Բացահայտը վերհիշեցնելով պիտի ասեմ, որ չվախնալու այս հորդորը փող առնված է աստվածաշունչեն և քանիցս գրկնված։ Հագարակ անոր, որ մոտ մեկ ու կես ամիսեի վեր համաճարակի սպառնալիքը հսկայական ավերներ քորձելով համարորեն իր սուրը կջոջե մեր գլուխներուն վերև, գտվի թե որպես մարդկություն, ազգ, համայնք և անհատ մեզի հանաբազորյա ներկայացող նոր մարդահրավերներուն թիմած, կամ ուզենք հավատալ, թե վարժված ենք կացության և կամ փախուստի ճամփան բռնած ենք։ Մեր մեջ անշուշտ կան նաև բազմաթիվ պայքարողներ։ Այս օրերուն կարևոր է ուշադիր լալ և թույլ չտալ, որ մեր վախերը անքիդագից մնալով մեզ իրենց խաղալիք դարձնեն։ Բայց ի՞նչ է վախը։ Ըստ հոգեբանության, վախը վտանգի մկոյության անդրադարձող զգացումն է, որ մեկ կհառաջանա արջագադելու կամ փախչելու մեր պատասխանը։ Fight or flight response։ Երբ կվախնանք, կամ կարջագադինք, կգրվինք և կամ կփախչինք։ Ուրեմն, երբ վտանգը սպառնա մեզի ոչ թե միայն բնական է վախի զգացում ունենալ, այլ նաև այդ վախը մեզ կպատրաստի պատասխանելու կացության։ Ուրեմն, բնական է վախնալ վտանգի առջև։ Իսկ եթե բնական է վախնալ, ինչու աստվածաշունչը գսե՝ մի վախնար։ Գսվի թե աստվածաշունչի զանազան թարգմանություններու մեջ մի վախնարը 365 անգամ գրկնված է տարբեր շրջակի ձևով, կոնտեքստներով։ Որքան կարևորը լալու է աս պատվերը, որ այս կան գրկնված է։ Պատասխանս սպարիչ չէ և ոչ ալ վերջնական։ Բայց հետևյալը կարաչարգեմ, եթե վախին թերը մեզ արջագադումի կամ փախուստի դանիլ է, աստվածաշունչը ցույց կտա նվազագույնը 3 ճանապարհ։ Առաջին, վստահություն։ Սամոսերքուն գսե, բայց վտանգի ժամանակ ես քեզի կվստահիմ։ Տարբեր թարգմանություն մը գսե, երբ կվախնամ, ես քեզի կվստահիմ։ Այսինքն, ինչ ալ լավ պատասխանս, վստահության մեջ խարսխված պիտի լադիգա։ Խոսքը Աստուծո է, ես ենթարկվողն եմ։ Կարևորը վախը չէ այլևս, ոչ ալ պատասխանս, այլ վստահությունս։ Աստուծո վրա վստահությամբ է, որ ամեն հարց իր լուծումը կգտնե, որովհետև առաջին և վերջին խոսքը իրն է։ Երկրորդ, զորություն։ Աստված իսրայելացիներուն հերևյալը գսե Մովսեսի միջոցով։ Զորացեք ու քաչ եղեք։ Մի վախնակ, ու անոնց երեսեն մի զարհուրիք,
Borovedev cerderastvadze ink cezi head bidierta. Aniga cez bidi çitogu uyerese bidi çitzike. Asvadashun ce voç miyayn gkaçalere arjagaduma. Այլ նույնիսկ հիշեցն է, որ Աստված զորություն գուդազան հաջող ցնելու համար։ Արջագադման զանազան ցևեր կան այսօր։ Անպայման գրիվ կամ պատերազմ չի նշանակելադիգա։ Իսկ ես այի մարգարեն գսե, մի վախնար, քանզի ես հիմա քեզի հետ եմ։ Մի զարհուրիր, որովհետև ես քու աստվածդ եմ։ Քեզ պիտի զորացնեմ ու քեզի պիտի օգնեմ, ու իմ արդարությանս աչովը քեզ պիտի բռնեմ։ Վախի ժխտական սկացում առիթ գտեսնվի պայքարի, որ եթե արդար է, հաղթանակի կտանի։ Եթե ճիշտ գողմը ընդրածես, արդեն հաղթանակած ես։ Հիսուս կսե, աշխարի վրա նեղություն պիտի ունենաք, բայց կաչալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարին։ Արջագադումը Աստուծո կպատկանի։ Երրորդ սեր։ Հիսուսի քերակույն պատվիրանն է ասիգա, որ գտվի վախը անթրանցել, մյուսկոմ անցնիլ։ Հովանես Արաքյալ իր առաջին նամակին մեջ կգրե. Սեր ունեցողը վախ չունի, որովհետև կատարյալ սերը ամեն վախ կփարատե։ Եվ ըստ Նարեկացին այդ սերը գուտա նոր սիրտ։ Թունես, որ գրնաս նոր սիրտ դալ եւ մեկ շավիղ, որպեսի ամբողջ մեր կյանքի միջոցին վախնանք քեզ մե։ Թունես, որ խիստ միտքերում մեջ երգյուղ գտնես, մարգարեին ասածին համեմատ, հավատքով քեզի ուշադրություն անելու համար։ Ասիգա արդեն ուրիշ նյութ մը գտնա, որ Աստուծո վախն է կամ երգյուղը, և որուն կարելի է ուրիշ արդիվ անդրադառնալ։ Այս բոլորը ասելու համար վախեն մի վախնար։ Ահավասիկ, այս անպնական գացության ալեգոծ ու մշուշաբատ զովուն մեջ դեր մեր ամբողջ նավագը անողոք փոթորիկ են դարվելով գտվի վախարգել մեզ ու ձունգի բերել։ Ալիքներուն ու մշուշինդ մեջ են, արժանի էր ձունգի քալու միայն արջևդ, հիշելով, թե ամեն գացության մեջ ներկա ես։ Թող մեր սրդերը արթնալով ճանչնան քեզ ու լսեն ցայնդ։ Ես եմ, մի վախնակ։ Լավ բիդի էլլա։ Սավաբիան ալե։ It's going to be okay։ Կհավադանք։ Պարի կիշեր։